որոնք են զբաղվածության պետական քաղաքականության առանցքային կետերը, ինչ բարեփոխումներ են իրականացվել, ինչպես օգնել գործատուին որակյալ աշխատող գտնելու հարցում։ Տեխնոուրբաթի հյուրը Գյումրու զբաղվածության տարածքային կենտրոնի տնորեն Ամալի Ադամյանն է եղել։ Նա լսարանին ներկայացրել է վերջին տարիներին կատարված աշխատանքները, մատուցվող ծառայությունները, խորհուրդներ տվել երիտասարդներին, գործատուներին ու դասախոսներին, խոսել աշխատաշուկայի մարգարիրավիճակի մասին, նշել, որ կան թափուրտեղեր, որոնք չեն համալրվում։ Հասելիք կա նաև երիտասարդներին, ուսանողներին, հրավիրված են նաև Կարերիայի կենտրոնի աշխատակիցները, որոնց հետ նաև պատանիների ու երիտասարդների հետ աշխատանքներ տարվում են Կարերիան կազմակերպելու, աշխատաշուկայում իրենց տեղը գտնելու համար։ Հասելիք կա նաև գործատուներին, և գործատուներին են իմաստով, որ հատկապես թափուր աշխատատեղեր ակնհայտ ունենք, թափուր աշխատատեղեր, որոնք չեն լրացվում, և փաստորեն կան զբաղվածության պետական ծրագրեր, որի շրջանակներում կարող է աջակցություն ստանալ գործատուն և կազմակերպել այդ համապատասխան ծրագրի շրջանակներ մասնագետներ ու աշխատաշուկան համալրել այդ մասնագետներով։ Մեր պրոդուկտը, այս դեպքում շրջանավարտը և կրթական ծրագիրը պիտի ծառայեն աշխատաշուկայի կարիքներին։ Սրանով պայմանավորված այս ֆորմատի հանդիպումները շատ կարևոր են։ Հետաքրքրված ենք նաև լսելու, թե ինչպիսի հարթակների միջոցով է նաև տեղեկատվությունը տարածվում, որովհետև իրանք բավականին փորձ ունեն կուտակցված, իսկ մենք մի քիչ ավելի ցավոք այդ հարցում քիչ հետ ենք մնացել, համալսարանների վրա այդ գործառույթը չի եղել, այդ առումով ենք հետ մնացել, հիմա արդեն համալսարանները ունեն այդ իրավունքը տարածելու և շրջանավարտների աշխատանքի ու զբաղվածության մասին միջև վերջ հետաքրքրվելու։